Հացահատիկային մշակաբույսերի առատությամբ առաջին հորիզոնականում կրկին քաշաթաղն է։ Շրջանում այս տարի հացահատիկի 13,925 հեկտար ցանքս են կատարել, 12,530-ն արդեն հնձել են։ Քաշաթաղի հարավում աշնանացանցորենի բերքահավաքը շարունակվում է, միջին բերքատվությունը հեկտարից կազմում է 29 ցենտներ։ Տարի եղել է բարենպաստ, ունեցել ենք բարձր բերք, առանձին դաշտերում մինչև 70 ցենտներից ստացել ենք բերք, հացատիկի բերք։ Բերքահավաքը այս պայդրությամբ կատարում է Ծաղկաբերդ աղավնու համայնքների տարածքում, մինչև 3-4 օրը կավարտենք հարավային թևի հունձը և կսկսենք գարանացային տակ ցանված հյուսիսային թևում հաճարի և գարու բերքահավաքը։ Բանջարաբոստանային կուլտուրաների ծավալները քաշաթաղում շարունակում են աճել, խոսքն այս տարի 127 հեկտարի մասին է։ Շրջանում նաև բանջարեղենի, կարտոֆիլի ու ձմերուկի բերքահավաքն է շարունակվում։ Քաշաթաղցիները ձմերուկի իրացման խնդրի մասին են բարձրաձայնում, ներկրվածը տեղականի վաճառքին խոչընդոտում է։ Գյուղնախարարն առաջարկում է պահանջարկվայելող բույսեր մշակել։ Լոլիկի, վարունգի, զմբուկի արտադրությունը մեզ համար վաճառքի խնդիր չէ։ Ունենք մթերմակայաններ, արցախ ընկերություն գոյություն ունի, շատ լավ մեր բնակիչների հետ ունենք պայմանագրեր, աշխատում են մեր բնակիչները, հենց այդ նման կարգի հույսով ցանել են դաշտերը։ Ինձ թվում է հաջորդ տարիներին գյուղացուն որ կուլտուրան ձեռնատու կլինի, ասինքն կկանցնեն հիմնականում լոլիկի, սմբուկի, վարունգի արտադրությանը, կմեծանա այդ թիվը։ Մեր ջրովի տարածքները ավելի շատ բանջարբոստանային կուլտուրաներով զբաղված կլինի և եգիպտացորեն։ Ձմերուկի բերքն այս տարի հաջող չէ ավելացնում են, նախարար Մխոյանի կոչն է, մասնագետների օգնությամբ ձեռք բերել սեմնացուն։ Դա ազատ շուկա է, մի ով որտեղից ուզում է օգտվում, ոչ մեկին չեն կարա ստիպենք ստեղից մի արդենքս մա, իրանք են որոշում, բայց լավ կլինի, որ այդ հարցերում խորհրդակցենք, ոնե գյուղնախարարության համապատասխան մասնագետների, կամ այնպես մարդկանց հետ, որոնք ունեն փորձ, ունեն ասենք համապատասխան վստահելիություն։ Համայնքների ղեկավարներին կրկին գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի նկատմամբ նախորդ տարիների պարտավորություններն են հետաքրքրում։ Հիմնադրամի գործադիր տնօրենը պարզաբանում է, պարտավորությունների ներում չի լինելու։ Անհրաժեշտ է փոխգործակցությունը ավելի ուժեղացվի, ավելի անհրաժեշտ է վարկերի հավաքագրելիությունը բարձրացվի մակարդակը։ Նոր մեր արիի գործընկերների հետ, մեր մնացած արևտրային բանկերից հետ, որ վարկերը վերցնում ենք, բոլորը պահանջում են, և դա բնական է, որ վերցրած վարկերը հետ վերադարձնենք իրենց, հետո ավելի խոշոր, ավելի մեծ ծրագրերով նմանատիպը լի մեզ ռեսուրս հատկացնեն։ Գյուղատնտեսության նախարարը քաշաթաղցիներին հորդորում է անցնել արդյունավետ գյուղատնտեսության։ Արամ Մխոյան ագրոկանոնների պահպանման կոչ է անում, դա է առատ բերքի երաշխիքը, իսկ ոռոգման համակարգում ընթացիկ աշխատանքներ նախարարը խոստանում է։ Ոռոգման ջուրը իրականում տեսնում եք, դուք էլ եք տեսնում, ռացիոնալ օգտագործման դեպքում ոռոգման ջրի խնդիր լուծումը, մենք իրականում այդպես խնդիր չունենք, մենք ունենք ռացիոնալ օգտագործման խնդիր։ Այսինքն ջուրը կապում ենք ժամերով, օրերով, էթում այդ նույն առվի վրա, մեկին հասնում է, նրանից հետո սպասող է, տենց էլ չի ջրում։ Մեկի դաշտը շատ ջրից է տուժում, մեկի դաշտը չջրվելու չորանում։ Ամռանը քաշաթաղի դաշտերում 41 մեծ ու փոքր հրդեհ է գրանցվել։ Փոխարենը օպերատիվ էին հակահրդեհային շտաբներն ու կամավոր հրշեջները։ Նրանք գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամից աջակցություն են ստացել։ Ընդհանուր առմամբ քաշաթաղում այրվել է 183 հեկտար դաշտ։ Եթե ժամանակին, միգուցե ժամանակին կատարենք ինչ-որ մոլախոտերի դեմ սրսկում, ճանապարհների եզրերին, հիմնական վտանգը մեր եկել է Հադրութի շրջանի տարածքից, որտեղ ցանցատարածություններ չկա։ Այնտեղից էլ հրդեհը մտելա մեր շրջանը, բայց այնտեղ էլ կատարել ենք հակարդային հերք, պաշտպանի շերտի հերք, մինչև 12 մետր լայնությունով։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր